Երակունը անվտանգ է ձեր համար։ Երակունը միշտ անվտանգ է համար։ Ձեր համար կարող է օգտագործվել գործիք այն համար, որ դա անվտանգ է։ Դա սրբություն է իմ համար։ Մյուսական դա չարգեք դե։ Սա ձեր երակունը համաձայն է, ես լավ եմ լերներ ունեմ։ Երակուն, ուրեմն։ Այդ երակունը դու դաս կանգնի։ Հա։ Հա, այդպես է դու համար օգտագործվա գործիք այն համար սրբություն։ Չէ, այն համար դու այդ համար